տալու։ Ինչ որ այդ երազանքներ, որ ինչ որ մի առաջնորդ կառաջանա կամ դրսից ինչ որ մեկը կգա, մեկը պետք կլինի մեզ ղեկավարի, որ դրսից գա եւ այլն, սա ուղղակի զորուսներ է, որը որ ոչ մի իրականություն հետ կապ չունի, ոչ էլ ինչ որ առաջխաղացում ա տալու։ Ես կոչկաների մեր արցախցիների կենտրոնանալ մեր ներքին խնդիրների վրա, այ ուշադրությունները սաղը դրել ենք Երևանի վրա, թե այդ 17 պլյուս մինուս նա իրար հետ բանը մեկել բանը Նիկոլի թիմը իրար հետ, թե ով կհաղթի այդ պայքարը, ես ինչ ասեմ, քանի դեռ այդ երրորդ առողջ ուժը ձևավորման մեջ է, այս իրավիճակը սաղից լավն է, ինչ առումով, ինչքան որ դրանք այդ երկու հոգին իրար հետ պայքարում են, իրար ուտում են, երկրում լելով ժողովրդավարություն, հենց որ դրանցից մեկը վերջնական հաղթանակը վերցնի իր ձեռը, այդ վաղ արդեն են, որ ասում մխելու է, հլը նամանան, որ են հները կամ երկրի վիճակը, ոնց ասենց ասեմ, ծայրահեղ ուղակի ծանր վիճակի մեջ են հայտնվել մեր ժողովրդը, որովհետև դեռ մեզ ցալնելու են, որ ասում այդ դուսուր, դրա համար պետք չի տենց որազել, բայց այդ երրորդ ուժը եւ ինչի՞ չի առաջանում, այդ որ մեկա պրոցեսի մեջ է, բաժանմանը պահանջում է նման պրոցեսները եւ ժամանակի ընթացքում ասում եմ, քանի դեռ ձևավորման մեջ է, ավելի լավ է տենց ոնց կա, սենց էլ մնա, ոչ Նիկոլի հաղթանակն է մեզ շատ պետք, ոչ էլ 17 պլյուսի կամ Քոչարյանի, թող իրանք իրար նենց իրար պարածի ավեսում պահեն, որպես եթե մեկը հիմարություն անի, մյուս անպայման իմանալով դրա մասին ու զորունգոնը դնի, ու սենց երկուսն էլ իրանք զուսպ կլնեն ու ժողովրդի միսը չեն ունի, դրա համար պետք չի որազել, թե ով լինի, ով հաղթի, ես մի կողմ, ոչ եթե ուզում եք նոր արդար ճանապարհով շարժվենք, ուրեմն պետք է նոր ուղի ընտրենք, եթե ուզում եք հերթական անգամ խապվեք, ուրեմն ընտրեք կամ Նիկոլին, կամ էլ ամեն 17 պլուսի, այս է իրականությունը, հարգելի հայրենակիցներ, դե ես էլ չծավալվեմ, կոչ եմ անում ուղղակի կենտրոնանալ ներքին խնդիրների վրա ու այդ կոռուպցիայի վերջը տանք, իր միջալոց կոռուպցիայի մասին, այ շատ են ասում, բայց ինչի՞ Արայիկ Հարությունյանի անունը չեք տալի եւ այլն, բայց ասենք այդ կոռուպցիան, սա մեր համար առաջի խնդիրն է, որը որ հնարավոր է հաղթահարել միայն համաժողովրդական շարժումով, բայց որ կոռուպցիա ենք ասում, այդ կոռուպցիայի երեսը ո՞վ է, Արցախը, որ ասում ես կոռուպցիա, դա մի մարդ ու դեմքի հետ այդ սա ասոցացվում, չեմ ասում ինքը ամենակարևոր, ամենագլխավոր կոռուպցիաներն է, ոչ, այնա իրագլխի ներկոռուպցիաներ ներկային, որյան առաջ են տվել եւ այլն, բայց որ ասում ենք կոռուպցիա, դա բոլորը առանց բացառությամբ այդ վերխուշ կան, որը թաթախված են կոռուպցիայի մեջ միջերտը, բոլորից պետք է մաքրվենք, իրանց հետ կնել չթողենք, եթե մենք այս խնդիրը չենք լուծում միջև վերջ, այո ասում եմ, Ռակովի օփոխելի պես բան է, եթե Արմատից չի այդ հարցերը լուծենք, ինքը ավելի մեծ տարածում ա տալի եւ արդեն նմուշները տեսնում ենք, թե ինչ անարդարություններ ա կատարվում կախված տարբեր ոլորտների, տարբեր հարցերի վերաբերյալ, որը եթե քննարկենք, դա մեծ երկար ժամանակ կտևի, դրա համար մենք պետք ա, որպեսզի կարողանանք այս տարբեր խնդիրները այս կաշի մեջ բանանենք, ինչ որ մի տրամաբանություն գտնենք ու կարող հասկանանք, թե ոնց էս հարցերը լուծենք, պետք է հերթականորեն հարցերը դնենք եւ հերթականորեն համաժողովրդական համակարգված շարժումով խաղաղ անպայման կարեւոր օրենքի մեջ շարժումով մենք մեր հարցերը լուծենք, եւ այս ամենը հնարավոր է, թե չէ այսօրվա դուրսությամբ Արցախը դառնալ հենց ոնց որ դոյնի կարող ալ էլի, և հասարակության մի մեծ մաս, որ հույսը կտրել են Արցախից, իրանք իրենց ապագան Արցախի հետ չեն կապում, ասում են ստերից ինչ-որ մի բան կպցնեմ կամ բնակարանս վաճառեմ գնա, ու նույնն էլ իշխանությունները, որ հին չինովնիկները են, որ թալանել են, հիմա պատերազմի ժամանակ հեկեր են գործել, ուզում են իրանց կորցրածի ինչ-որ մի ձև ստերից նաման ավանդել Արցախ, ոնց որ գումարներ մտնում է, օկեն տանեն, ուրեմն սենց ասեմ, այ գնալու վերաբերյալ, հա տենց այդ չամադանի նստարանի որ կա, դա լուծում չի, դա պրոբլեմից փախնելը, դա պրոբլեմի լուծում չի, մենք եթե նույնիսկ կարողանանք Արցախը լքեն, գնանք ինչ-որ միտե մեկը մտովի ապրելու ենք Արցախի մեջ, եւ այս հարցը մեզ հանգիստ չի տալու ու դրսում ավելի ծանր ենք տադանելու, քան թե ներսում, այդ հարցի մի կողմը, երկրորդ կողմը, ուր եք գնալու, դա ոչ չի, հիմա սա աշխարհը փակա,
Թվում է թե սա մի քանի ամսից 3 ամսից 6 ամսից այդ ճանապարհները կփակվեն, ասեմ որ դա մի արժեք չի։ Հնարավոր է տարիներ շարունակ այդ սահմանափակումները, որովհետև դա այլ ծրագիր է։ Բացի դրանից, մի բան էլ հասկանանք, հա, որ ոչ միայն մեր տարածքներն են այդպես զավթել, բռնագրավել, այլ բլձախվատնի տոկը, նոյի զախվատ նա սիլենի, ժողովորդն էլ են, իրանք հաշվեք մեր սաղին սենց մենք էտ վիճակը մենք, ինչի նիկատուն են։ Եթե աշխարհակաղակական հարցերին նայենք, Ռուսաստանին պետք է ստեղ Ռուսաստանի նպատակները ես առումով մենք ընդհանուր ուղղի արդ համընկնումա, որ պետք է ստեղ բնակչությունը մնա ու շարունակի ապրի։ Հիմա եթե դենց այդ հույսները դրել եք, որ գնաք Ռուսաստան, վաղը որ գնաք հասնեք այնտեղ, եթե իրանք պետք է լինի ստեղ հետ վերադարձնել դեպորտով ստեղ, դա ամեն մի չինը բանի ուչաստովի հրաման են տալի, որ օրոտ 10 Ղարաբաղցի դեպորտ արեք, ու դենց մեկը ուզում եմ ասեմ, ո՞նց է ինչ ճանապարհներ փնտրենք, արցախցի պետք է հասկանան, որ այլ տարբերակ չկա, մենք պետք է մնանք ստեղ ու կառուցենք մեր երկիրը ստեղ։ Ժամանակի ընթացքում պալյուգոմը գալու ենք այդ եզրակացության, բայց եթե այսքանը մի քիչ շուտ հասկանանք, մենք ժամանակ կշահենք եւ ավելի կարճ ժամանակում արդյունքների կհասնենք։ Սա շատ կարեւոր է, որ մենք ընդունենք այսքանը, Արցախը թողնել գնալը դա հարցի լուծում չի, եւ մենք այո, եթե համախմբվենք, համակարգվենք, հասկանանք ինչ ենք անում, գիտակցաբար գործերի մոտենանք, հնարավոր է Արցախը պահպանել եւ Արցախը ծաղկեցնել։ Շնորհակալություն հարգելի հայրենակիցներ, մենք կապի մեջ ենք եւ ընթացքը մեր հետագա քայլերի համար ձեզ տեղյակ կպահենք։